Ձեր խոսքում նշեցիք, որ հիմնականում Երևանում է հարցը լուծվելու եւ միշտ ձեր խոսքում նշում եք Երևանի հրապարակներում, բայց այդպես էլ հրապարակ դուրս չեք գալիս եւ այս դաթարից հետո հրապարակը դարձյալ խորհրդարանական ընդդիմությունն է պատրաստվում զբաղեցնել։ Այդ դեպքում տարօրինակ են այդ հայտարարությունները, որ հարցը Երևանի հրապարակներում է լուծվելու, այն դեպքում, երբ Բևեռը հրապարակներում չէ եւ չի էլ պատրաստվում առաջնորդել ժողովրդին։ Դուք աղավաղում եք մեր խոսքերը, ասելով, որ Բևեռը չի էլ պատրաստվում ժողովրդին հրավիրելու։ Մենք մեր վերջի հանրահավաքի ժամանակ հայտարարել ենք, որ հաջորդ հավաքը կլինի վճռորոշ եւ կհավաքվենք եւ այլևս դուն չենք գնա, մինչեւ չձերբազատվենք այս տականքներից։ Դա ապրիլի 9-ն էր, դրանից հետո դուք տեսաք ինչ տեղի ունեցավ հրապարակներում, Մոսկվայի հրահանգով, Փաշինյանի հետ համատրափար և 3-4 տարիների ընթացքում Սևը Սպիտակը բարբերաբար դարբեր, այսպես ասած, աստիճանների բարձրանում իջնում է, այն բահերին, երբ նրանք զգում են, որ իրենց կողմից չվերահսկվող ուժը կարող է լուրջ եղանակ ստեղծել և այդ առիթը օգտագործելով օրակարգ պարտադրել, նրանք միավորվում են և իրենց բոլոր հնարավորություններով մեր շարժման դեմը առնում են։ Մենք ականատես եղանք հերթական այդ միջոցառմանը, որը իր սաստկությամբ աննախադեպ է նախորդ տարիների նկատմամբ։ Առհասարակ նոյեմբեր 9-ից հետո մեր նկատմամբ, այսպես ասած, ինֆորմացիոն բլոկադան աննախադեպ է եղել, նույնիսկ սերժի ժամանակ այսքան բլոկադա չի եղել, ինչքան այս վերջի մեկ տարին է։ Մենք մեր խոսքը կալով ձեր հարցին, թե հրավիրում ենք, թե չէ, անշուշտ մենք այդ թիրքում ենք գտնվում և ինչպես Բարոն Չուկազյանը ասաց, որ այստեղ նաև մեր պատրաստակամությունը, մեր համարձակ լինելու ունակությունը պիտի ուղեկցվի նաև ռեգիոնեն ներս արգա աշխարհակահաղական զարգացումների ճիշտ բահին, որի մասին մենք նաև խոսել ենք ապրիլի 9-ին, ճիշտ բահը որսալու հանգամանքին, որին պայմանականորեն մենք կոչել ենք X պահը։ Եվ այդ X պահը կարող է շատ շուտ լինել, կարող է մի քիչ ավելի ուշ լինել, բայց այսօր ոչ ոք չի կարող ասել, երբ կարող է լինել, մենք ուշադիր հետևում ենք, սակայն, ինչպես ասեցի քիչ առաջ, մենք միայն չենք զբաղված հետևելով, մենք պիտի և արդակին վտանգը, և ներքին դագանքից ձերբազատվելու հետ կապված կարևորագույն խնդիրները լուծելու նախապատրաստական աշխատանքի մեջ ենք և ճիշտ պիտի լիներ արդից օգտվելով այս նորից մեր ժողովրդի քաղաքանապես գիտակից շերտին ուղեմ իմ խոսքը, որ հերթական անգամ վերջի ամիսներին, մասնավորապես մայիսի 28-ի օրը մեր ընկերներին նորից փանդեր դանելը, դրան հաջորդող ընթացքը սասնաձրերի թադավարությունների առաքընթաց նորից ռեստարտը, վերսկսումը, աղավնո հետ կապված այս կարևորագույն դեպքերը, հուսով եմ, որ այդ գիտակից շերտի մեջ վերջապես այդ գայծը կվերածվի գրագի և գմոդենան դեպի մեր օրակարգ և միասնապար, նորից շեշտում եմ միասնապար, մենք առանցին չէ, որ որևէ հաջողության հասնելու ենք, մենք միասնապար ենք հասնելու, վստահ եմ, որ այսօր մեր ժողովրդի մեջ արգա գիտակից շերտի քանակը այնքան բավարար է, որ այն ինչ խնդիր, որ դրել ենք, մենք այդ խնդիրը լուծելու ենք։ Եվ այդ մնացած այդ պատկերները, որոնք կան այսօր, որը նաև խրախուսվում է, քարոզվում է, հուսահատական պատկերները, այսօր աղավնո այս խայդարակ պատկերի զուգահեռ մենք սոցիալական ցանցերում տեսնում ենք ինչեր են ցույց տալիս հեռուստաընկերությունները, ինչով են զբաղված գործող ճակատավոր իշխանությունները, նաև հատուկ միտում է դարվում
մեր ժողովրդին գոտրած բահելու հանգամանքը, նույն աղավնո դեղահանման ամենա ծանր հարվածը մեզ գլինի, եթե հերթական անգամ հայ ժողովուրդը նոր բարդատրված դեղահանում դեսնի, դա պետք է գանխվի, և բևերը ինչով կարող է այդ հարցին պիտի օգնի, թե ինչպես, այդ մասին առաջիկա ժամանակներում կխոսանք, ամփոփելով նորից պիտի գրգնվենք, որ այստեղ շատ կարևոր է, որ հիշեցինք, պարոն Կասպարյանը հիշեց, որ մեր ուժը այն ուժն է, որը մերժում է, չի ընդունում նոյեմբեր 9-ի պայմանավորվածություն, ռուս-թուրքական պայմանավորվածությունը, մենք դա մերժում ենք, այսօր դա նախկինում այդ մասին մենք բարձրացնել ենք, այսօր ենք բարձրացնում, և ես վստահ եմ, որ գկա ժամանակը մենք հրապարակներում լեպ-լեցուն ժողովրդով այդ նույն մերժումը կատարելու ենք, և այդտեղից էլ սկսելու է նորանգախ ինքնիշխան ազգային պետության հիմքերի ստեղծումը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։